Ես ուղակի չէի կարող պատկերացնել, որ դու սենց մի քանի րոպեների ընթացքում կարող ես փոխվել։ Լսի, Գրետա, այդ հրեշտակի դեմքդ փոխի, հա՞։ Ով ես քեզ շատ լավ եմ ճանաչում, 5 մատից պես քեզ գիտեմ, այնպես որ իմ մոտ երկերեսանություն մի արա։ Ինչ ասացիր։ Հա, կարող ես ժխտես։ Ես եմ երկերեսանի։ Դու դիմակավոր չես հոգնել 8 տարի դիմակով ապրելուց, հա՞։ Քեզ նոր եմ ճանաչում, սրան նայեք։ Լսի, մեկա ինչքան էլ ասեմ, այդ դատարկ ուղեղդ մեկա չի մտնելու։ Լսի, գոնե տարիքից հտամաչի, մեծ կին ես, առանց մտածելու բերանդ բաց ես տալիս ու շաղ ես տալիս։ Լսի, ավելավ ես գնամ, հա, թե չէ որ մի քիչ է քո հաչոցը լսեցի։ Հաչոցը քոնն է, հիստերիկ։ Պատասխան ես տալու խոսքերի համար, այ կտեսնես, հիստերիկի մեկը, անուղեղ։ Դեռ երեք այս երկու կանայք ջերմ հարաբերությունների մեջ էին միմյանց հետ, իսկ հիմա նրանք թքած ունեին այդ մտերմության վրա ու թշնամավար տրամադրված փորձում էին միջոցներ ձեռնարկել տնորենի համակրանքը շահելու համար։ Պատկերացնում ես, այդ անդուրը իր պարավարտակինով ամեն ինչ անում է, որ Սահակյանի ուշադրությունը գրավի, ուզում է գերի շեֆին։ Բայց կարծեմ գրեթան քեզ նշել է, չէ՞։ Հա, բայց այդ ինչ կապ ունի։ Ես չգիտեմ, մի տարի արդեն չեմ տեսել իրան, կարող է փոխվել է։ Դու չի, հա, մի տարի առաջ էլ նույն անդուրները, ինչն է փոխվել։ Տեսնում եմ, Գրետայի պահվածքը քեզ շատ է տանջում։ Որովհետև այնքան անդուր բաներ անում, մերվերիս վրա ազդում։ Անում է թողալի, դու չես ասում անդուր պառավա։ Հա, ճիշտ եմ ասում։ Դե ուրեմն արա հանգստանալու կարիք չունես, այդ անդուր պառավը չի կարող տնորենիդ գերի։ Լսի, տնորենիս կինը իրանից 10 տարով երիտասարդ է, բայց հետ էլ տնորենս այնքան անթիվ անհամար սիրուհիներ ունի, որ այդ պառավի վրացքի ուշադրություն էլ չի դարձնի։ Այ կտեսնես, այդ գործը քեզ են վստահելու, տնորենդ հին ոսկորա, նա մի անգամից կհասկանա Գրետայի բոլոր խաղերը։ Վերջապես մի խելքը գլխին բան ասեցիր, այ մարդ։ Իսկ դու առիթը բաց չես թողնում, ինձ վիրավորես։ Բայց ես քեզ վիրավորեցի։ Լսի, դու այնքան ես նստել, որ ուղեղը թմրել է, դու ոչ մի բան չես տարբերում։ Տեղի հետ խմել ես։ Չէ։ Ինչի՞։ Ուսրանից հետո էլ չեմ էլ խմելու, ուզում եմ սատկեմ, պրծնես ինձնից։ Լավ էլի, Աշոտ, ավել պակաս մի խոսա, հա, դեղեր հետ խմի, Աստծո սիրուն։ Մտեք։ Կարելի պարոն Սահակյան։ Բա իհարկե, իհարկե, Սահակյան ջան, ես սարի, ես սարի։ Սա ձեզ պարոն Սահակյան, իմ եփած դարը սուրճը, կարծում եմ կհավանեք։ Ես ինձ ես բերել։ Հա, իհարկե, անուշա։ Շնորհակալ եմ, սա դու ես եփել։ Այո։ Բայց ինչու, Քարտուղարուհիս տեղում չէ։ Քարտուղարուհին տեղում էր, պարոն Սահակյան, մի անգամ էլ իմ եփած սուրճը խմեք էլի, կարծում եմ կհավանեք, փորձեք։ Հա։ Հմ, հմ։
Buyurun. Buyur Haçeli, lavne, şnurakalım, kıkhanım. Anpayın mı kısımda? Yağa Banu Sahakyan, dükkanı şarek iskez gınam. Gareli, Banu Sahakyan. Ay, herke, herke. Ners Ali. Greta'cığım, ners? Bu da ners, ders Seda'cığım. Ha, Greta'cığım. Zamer, armavili, masnaçoğri, antatsik, aşvetvutyunne. Բայց սա քեզ մոտ ի՞նչ գործում է։ Հիշում եք, մի անգամ դուք ասացիք, որ Արմավիրի մարզի հաշվապահը լավ չի աշխատում։ Բա հիշում եմ, հետո։ Երեկ ես աշխատանքից հետո որոշեցի գնալ Արմավիր և օգնել այնտեղի հաշվապահին։ Սպասի, ուզում ես ասել, ինքնական գնացել ես Արմավիր և, հա, հրաշալի։ Գրետա ջան, դու հրաշալի աշխատող ես, հրաշալի։ Դե լավ, մի ամաչացրեք։ Էլ է, այնք։ Ոչի, ոչի, պաստրում ենք այս հետ Արմավիրից միայն նորմալ հաշվետություն ենք ստանալու, հա։ Հուսով եմ։ Բարձ է, բարձ է։ Պաստորեն, անվճար կոնսուլտացիայից անցկացրել այնտեղ։ Դե, դա մեր բոլորի շահերից է բխում, ընդհանուր շահի համար։ Լավ է, լավ է, լավ չէ, լավ չէ։ Դե լավ, ես գնամ, դու գալիս ես Սեդեջան։ Հա, իհարկե Գրետա ջան։ Հա, ինչ ալոց, մի իրար պետ եք արել էր, քանի որ երկուսով էստեղ եք։ Դուք որոշեցիք, թե ձեզանից ով պետք է գլխավոր հաշվապահ աշխատի։ Դեռ ոչ։ Անկեղծ ասած, դա մեր գլխին մեծ պատմություն է դարձել։ Մենք այնքան մտերիմ ենք, որ ոչ մի կերպ չենք կարողանում որոշել։ Պարզ է, հասկացա։ Հաստորեն ես պետք է դրություն կատարեմ։ Դա ինչ ես։ Ես այսօր կմտածեմ, վաղը ձեզ կպատասխանեմ։ Բայց տեսեք, հա, հանկարծ ինձանից չնեղանար։ Իհարկե ոչ։ Հա, իսկ դու ինչ կասես, Սեդա ջան։ Պարոն Սահակյան, ես Գրետայի հետ լիովին համակարծիք եմ։ Հա, ուրախ եմ, ուրախ եմ ձեզ համար։ Դե, մինչև վաղը, գնացեք։ Հաջողություն։ Հաջողություն ձեզ, ձեզ։ Սահակյան Լևոնը հետ ստես սկսում էր հասկանալ, թե ինչ է կատարվում։ Նա տեսնում ու հաշվի էր առնում կանանց բոլոր քայլերն ու դրանց տակ թաքնված ակնկալիքները։ Լսի, բայց դու ինչ օցնես, թունավոր օցես։ Ես քեզ ասել էի, չէ՞։ Կամ հաշտվիր պարտությանդ հետ, կամ պայքարիր, կամ էլ ձենը տկտրի ու վերինգի տեղը։ Բայց ինչ լգտին ես, դու ամեն ինչ ընդունակ ես, հոգիդ էլ կվաճառես, մի հետ Սահակյանի աչքը մտնես։ Իմիջայլոց ամուսինդ հակու կապդ տեսելա։ Դու քեզանից խոսի, այ անամոթ։ Ի տարբերություն քեզ ես ամուսին չունեմ։ Թեպետ դու այն կանացից ես, որ թքած ունեմ իրենց ամուսինների վրա։ Ես թքած ունեմ քեզ վրա, ու քո ասածների վրա, հասկացար։ Մենակ ինձ անկեղծ ասա, չես հաշտվել պարտությանդ հետ։ Լսի, քո կարծիքով Սահակյանը հիմար, հա, չի տեսնում, որ օճառն առած շուրջը պտտվում ես։ Իսկ քո առած ինչա, մենակ չասես զուտ քաղաքավարություն։ Համենայն դեպս ես… Լսի, գլուխս արդեն ցավեց այդ տհաճ ձայնիցը, խնդրում եմ լռի, հա։ Գլուխը դատարկությունից ացավում ու նրա մեջ եղած հիմար մտքերի քանակից, պարզը։ Սեդ ջան, ամուսնուտ կբարես։ Այդ տեսակն ես է դրա համար էլ մինչև հիմա։ Հիմա։